Երկչուհի Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախկին պատգամավոր Շուշան Պետրոսյանը ներկայացրել է իր նոր դռներ անվանումով տեսահոլովակը։ Տեսահոլովակը դիտելիս երևում է, որ երկչուհին զգալի քաշի կորուստ ունի։ Ավելենք, որ Շուշան Պետրոսյանը վերջին շրջանում ելույթներով հաճախ է հանդես գալիս։ Ներկայացնում ենք կադրեր, որտեղից էլ երևում է, որ երկչուհին բավականին նիհարել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։